Վերջին տարիներս մեզ մոտ մեծ առաջխաղացում է նկատվում ինֆրակառույցների զարգացման գործում։ Կառուցվում են ճանապարհներ, ջրատար գծեր, լուսավորվում են քաղաքները և գյուղերը, սակայն այնուամենայնիվ մնում են մի շարք հիմնախնդիրներ։ Մասնավորապես ամենաշատ մեր բնակիչներին հուզում է խմելու ջրի և ճանապարհների հետ կապված հիմնախնդիրները։ Զարգացման համար ինֆրակառույցներում մեզի ինչ է, մասը ճանապարհները բաները լավ է։ Մեզի ջուրը հերիք չեն է, բացարձակապես ջուր չունինք։ Եդիք 100% կենամսը, որ ասվալթը վիշի, մայթերը մաքուր, մանգուկանք, շրջանը ասվալթը, սելագիրը, սախ հոյակապ է, մեկ դեֆեկտը շրջանին այդ գետին աշելն է, շրջանի մեջ տեղենքը հոսը շատ վատարային վատ վիճակ։ Մի այդ օրը ուշադրություն դարձրեն, մեր քաղաքը 100%-անոց կեղնի մաքուր, գեղեցիկ և շնորհ ու մարդ հեբարդանագոր մանգա, կարելի է ծրագիր դնել, բոլորին ծառ տնկել, նաև պարկ սարքել, այդ ինչի աղդո դել, ինչի ջուրը, այդտեղ կարելի է լուսավորել, նաև պարկ սարքել։ Կենցաղների համար մենք ունենք մի ակումբ, որ նորդի շինենք մեզ համար օգտագործել, հնարավոր չէ շինել, կիսատ մնացել է, սո։ Հիմնախնդիրներ կան, գյուղը փոքր, ընկան հիմնախնդիրներ շատ, անբարեկարգ ճանապարհ, հետո հատկացված չէ, փողի գումարներ կարողանան այդ շենքը վերանորոգեն, հետ է, սո։ Ինչքան լավ է, այդքան լավ է, ինչքան լավ բարեկարգ ճանապարհ, այդքան հեշտ է ապրելը, որ նոր մենք չունենք։ Թե ինչպիսի աշխատանքներ է նախատեսում մեր շրջանի ինֆրակառույցների զարգացման համար և ինչպիսի շինարարական աշխատանքներ պետք է տարվեն այս տարի, իմացանք Սաքրևուլոյի նախագահ Սմբատ Գյուրեղյանից։ Ուրեմն ինչ վերաբերում է շինարարություններին, ասեմ, որ բյուջեով նախատեսած գումարները, որոնք մեր կոնկրետ բյուջեի մասին է խոսքը, որոնք ուրեմն մրցույթի տեսքով էին արդեն մոտավորապես 80%-ով մրցույթներ ավարտված են, որ և եթե դուք շրջար այդ կատարեք այդ շինությունները, կտեսնեք, որ արդեն շինարարությունները սկսվել են։ Հենց հիմա քաղաքում ուրեմն նոր զուգարանի շինության սկիզբն է, արդեն աշխատանքները գնում են։ Իսկ գյուղական ծրագրով նախատեսված այն շինարարությունները, որոնք ուրեմն նախատեսված է գյուղերում սկսվելու համար անհրաժեշտ է, որպեսզի պրոյեկտները կազմվեր, պրոյեկտները արդեն կազմված են, մոտավորապես ամսի 15-ին կավարտվի, ամենավերջի ժամկետն է դա, և ամսի 15-ից հետո արդեն մենք դոգովորներ, պայմանագիրներ կգրենք տվյալ ուրեմն շինարարների հետ, և աշխատանքները կսկսվեն։ Ոչ թե համոզված եմ, 100%-անով ես խոստանում եմ, մինչև մայիսի վերջ մեր շրջանի բոլոր տեսակի շինարարությունները կսկսվեն, նույնիսկ այդ շինարարությունների մեջ կարող են լինել որոշ աշխատանքներ ավարտված վիճակում, այնպես որ մենք մեր խոսքի տերն ենք և դա դուք կտեսնեք ինքներդ և համոզվեք։ Մեր տարածքային կառավարման նախարարության հատկացրած գումարը նույնպես իր փուլում է, մի քանի օր հետո ասֆալտի և կենտրոնական, գիտեք ինչի մասին է, երկու աշկելակից ներս է գնում այդ փողոցի մասին, որ մայթերը վերանորոգվում, հիմնովին վերանորոգվում, այնպես որ մոտավորապես 3-4 օրից հետո այդ աշխատանքների ուրեմն մրցույթն էլ կավարտվի, հայտարարման ժամկետ ավարտում է, և ի հայտ կգան արդեն կիմանան ով են շինարարություն կատարող ուրեմն կազմակերպությունները։ Նորից եմ պնդում իմ խոսքը, որ մինչև մայիսի վերջ մենք 100%-անոց կտեսնենք, այսինքն մեր շրջանը կդառնա կոնկրետ շինարարական հրապարակ, բոլոր աշխատանքները կսկսվեն։ Ինչպես տեղեկացանք, մի շարք աշխատանքներ արդեն սկսվել են, իսկ նախատեսվածները պլանավորվում է սկսել այս ամսվա ընթացքում։